Դաբա լայիտուրշի տղիսա դա բուջքնարիս 20 հեկտարի պարտովի դայիցվա։ Հանձարի շուվա տղիսա աթեպշի գաչնդա։ Թավդապ իրոլը ծեցխլիս լոկալիզեպաս ոզրգածի սախանձրո սամսախորիս օրիչի կուպից դիլոպտա։ Հումցա մոգույան է բիտմատ մեզոբելի մունիցիպալի դետեպիտան կտեղ ոտխի բրիգադա շեմը ուերցտա։ Միմդինարևուս խանձրիս չակրովա, արիս մոբիլիզացիա, լանչխութիդան շեկվետիլիդան համխվարեջ գուպեմա ուկ է մովիդնեն, դա ատխանումնա ես սագազապքուլուս ամուշոյեպս եմ տխեղ ասետի խանձարի խշիրիա, մագրամ թավարի սարով թելի սոպելի մոբիլիզելուլի։ Արամովիտես ծեցխլի, ռատքմամ դա գեշինի ապոլազը պիրվելի սախլը չույն ուտ։ Մոգույանը բի ծեցխլի կլավուգածլի էրդա, տերիտորիազ է խանձրիս ախալի կերեմի գաչնդա, դա մունիցիպալի դետմը դախմարեպա սախանձրո ավիացի Անդրոյիսատույս խանձրիս զիրի նացիլի պակտուրատ լիկուդիրեմուլի է, դարչենիլի է պատարակերեմի, ռոմլեմի ծայր ձիտատը պերդովեմզ է, սատաց տեխնիկաս վերվախմար, դիմիտորում սավալի գզարարսեմոս ավտոմոբիլիստույս, մոբիլիզեմուլի է, ծոցխալի ձալած, գամոծախեմուլի է, վետրենից, ռոմլիստույսած մոմզատ դա ուպրոսորա դագուպ դամ դինարիս կալապոտի ռոմա սաշվալեմա քոնում դա ախլովո�